Nu, orientalizmը հասկանալի է, դա արևելքի պատկերումն է, արևելքի ընկալումն է, արևելքի վերաբերյալ ուսումնասիրություններն են արևմտյան, հա, մասնագետների, նկարիչների, հեղինակների կողմից։ Բուն օրիենտալիզմը, կարելի ասել օրիենտալիստական երևույթների նկատմամբ հետաքրքրությունը ծագում է դեռևս կարելի ասել վերացնդի ժամանակաշրջանից, բայց իհարկե այդ ժամանակաշրջանը դեռ ոնց որ նոր ծանոթացումն էր, որովհետև վերացնդի ժամանակաշրջանում դա արտացոլվում էր զուտ, ասենք թե գորգերի եւ այլնի պատկերումներով, որոնց ես կանդրադառնամ իհարկե բաներում տարբեր վերածնդի բարոկո ոճի նկարիչների կտավներ, բայց բուն վաղ օրիենտալիզմը սկսվում է հենց ռոկոկոյի ժամանակ, ռոկոկոյի արվեստում, այսինքն դա 17-րդ դարն է, եւ առաջինը իհարկե ֆրանսիական արվեստում է դա հետաքրքրությունը առաջանում, ինչու որովհետեւ դա զուտ պայմանավորված է նաեւ այն քաղաքականությամբ, որ վարում էր Ֆրանսիան արվեստի հետ, այսինքն Ֆրանսիան այդ ժամանակ Օսմանյան կայսրության հետ էր հարաբերություններ հաստատել եւ իրենց համար Եվրոպան նոր-նոր բացահայտում էր Չինաստանը, բայց երկու այսպես ասած ուղղություններ առաջացան, մեկը կոչվում է շինոազրի, որ ֆրանսերեն թարգմանը բանշանը չինականություն, մյուսը կոչվում է թուրքերի, դե ֆրանսերեն գիտեք թե չկա թուրքերի, այսինքն բարվացի Օսմանյան կայսրության հետ կապված իրողություններ, եւ այդ ալյա թուրքերի այսպես ասած մաներայով կամ ուղղությամբ ներկայացուցիչների ամենավառ ներկայացուցիչներից մեկը հենց Վանմուրն է, որով ես հենց այսպես սկսում եմ այս թեման, ինչու, որովհետև Վանմուրի արվեստում ինքը կարելի ասել բելգիական ծագումով, մի խոսքով ֆրանսիացի, ամեն դեպքում համարվում է ֆրանսիացի նկարիչ, նա ծագումով ֆրանսիացի չէ, ինքը շատ երկար, մոտ 40 տարի ապրում է Օսմանյան կայսրությունում, եւ իրեն պատվիրում են ուղղակի Լևանտի բնակչության կամ Օսմանյան կայսրության հայտապղետ բնակչության նկարագիրը տալ հենց պատկերների միջոցով, կատարում է օֆորտների շարք, որոնք հենց որոնց մեջ ես գտել եմ այդ օֆորտների շարքում հենց հայկական թեմայով առած օֆորտները, հիմա այսպես դուք տեսնում եք այդ հարուր այդ edge-նա գրքի, հա, որը պատվիրել էին իրեն, եւ այդ հարուր գրավուրաները, որոնց մեջ նաեւ հայկական բան թեմաներ կան, ահա ինչպես են օրինակ պատկերել այդ գրավուրաներից հայ ճարտարապետի կերպար կա, այստեղ հաջորդը հայկական հարսանիքի նկարագրությունն է, եւ այսինքն այնպեսին ինչպեսին այն տեղ է գտել, տեղ է ունեցել հենց այն ժամանակվա Օսմանյան կայսրությունում, եւ մենք այստեղ կտեսնենք, որ այս շքախումբի մեջ հենց հարսը կարմիր հագուստով է, այստեղ հայկական հարսանիքը այնտեղ ընդհացել է ամեն դեպքում նաեւ տեղի տրադիցիաների, ավանդույթների հետ միախառնված։ Հաջորդը սա ասեղնագործուհիներն են, այս կտավը, այս գրավյուրան, եւ պահպանվում է դարձյալ Ամստերդամում, այստեղ մենք ես որքան հիշում եմ այն ժամանակ ներկայներ կային, մենք հիմա այսօրվա մեր թեման գորգն է իհարկե, եւ այստեղ էլ մենք կարող ենք տեսնել, հա, գորգի արդեն պատկերներ, շատ սիմվոլիկ, որովհետեւ սա դեռևս ռոկոկոյի ոճն է, որը շատ հստակ ռեալիզմի չի ձգտում, դրա համար այս տիպի նկարներից գորգերի վերապատկերումներին ես չեմ անդրադառնում, որովհետեւ սա մի քիչ այսպես ասած կասկածել է, միգուցե մի ինչ որ նախշ կարողանանք ունենալ, այդ խնդիրը ես ինձ չեմ վերապահել, ավելի ռեալիստորեն պատկերված գորգանկարներին ենք անդրադառնում, բայց այստեղ տեսնում ենք կանայք, որոնք պատկերված են հագուստը եւ այլն, եւ այլն հենց Օսմանյան կայսրության ոճով է, բայց ինչպես են ապրել հայ կանայք, եւ դեռ մենք տեսնում ենք արդեն տարիքով կինը, որը այնուամենայնիվ հայկական կարծես թե ավանդական հանդերձներով է դեռևս։ Հաջորդը սա դարձյալ հայեր թղթախաղ են խաղում, ասեմ, որ այս կերպարները նույնությամբ կրկնվում են մի քանի տարբեր նկարում, կարծես նույն ընտանիքին է ինքը պատկերել, հա, եւ հավանաբար ինչ-որ մեծահարուստ է եղել, որի ընտանիքին ինքը պատկերել է։ Հաջորդը սա Զրույց կամ Սուլթանի հարեմում է կոչվում, այս նկարը, որովհետեւ սա արդեն պահպանում է Ստամբուլի թանգարանում, եւ բնականաբար հայ անվանումը կամ
հայ բառը մեջից համված է եւ բայց մենք տեսնում ենք բոլորովին նույն կերպարներն են ես ուշադիր դեռ մեծացնում եմ նայում եմ եւ այլն այսինքն նույն այս համարթը այս կանանց կերպարները նախորդ նկարներում կոչվում են նու հայ են կոչվում այսպես ասած դա համար կարծում եմ որ մի ընտանիքն է պատկերված սա այսպես որպեսի պատկերացնենք թե ինչպես ընդհանրապես հայկական թեման մուտք գործեց օրենտալիստական արվեստի մեջ եւ բանը շարունակեց իր եւ գոյատևեց շարունակեց հասնելով մինչեւ 20-րդ դար։ Այստեղ ուղղակի ես չգիտեմ, դες կհետաքրքրի, չի հետաքրքրի, ես կարող եմ ասել, որ քանի որ արվեստաբանները են հաճախ լինում, սա ուղղակի այսպես ակնարկ է, թե օրիենտալիզմը հետագա մի զարգացում ունեցավ։ Եթե կուզեք այս թեմային այսպես անդրադառնամ, եթե չէ, կարող եմ անդրադառնամ, հա, եթե գտնում եք, ուրեմն ասեմ, որ հաջորդ զարգացումը արդեն որ դուրն օրիենտալիզմն է սկսվում, դա արդեն Նապոլեոնի արշավանքների հետ է կապված, որոնք կատարվում են դեպի Եգիպտոս, հետո արդեն դրանից հետո սկսվում է արդեն 18-ից 19-րդ դարերում արդեն սկսում են Հունաստանի ազատագրական պայքարը, Ղրիմի պատերազմ եւ այլն եւ այս փուլում ձևավորվում է բուն օրիենտալիզմը, որի օրինակ էս վառ փուլի լավագույն ներկայացուցիչներից է Հյուբեր Ռոբերը, որի մենք տեսնում ենք արդեն ինքը երբեք Եգիպտոսում չի եղել, բայց ինչ որ արդեն պատկերներ են դերից ներգրավվել, մենք տեսնում ենք բուրգը, ինչպես են իրենք պատկերել արևելքը։ Հաջորդ ամենակարևորը, այսպես ասած, օրենտալիստներից է Էժեն Դելակրուան, որի այ արդեն այստեղ Էժեն Դելակրուայի կտավում ճիշտ է ինքը չեր ձգտել, հա, առանձնապես շեշտադրել, թե ինչ է պատկերված կամ Գորգի մանրամասները, բայց արդեն Գորգի հենց այստեղ, արդեն Գորգի եզրազարդը, Գորգի եզրազարդը, մենք արդեն տեսնում ենք հայկական, շատ ծանոթ հայկական Գորգի եզրազարդի նախշը, բայց դարձյալ այս նյութը բավարար չէ, որպեսզի մենք դիպաբանենք եւ այլն։ Էժեն Դելակրուան շատ հայտնի է նրանով, որ ինքը նաև այցելել է արևելք, սա շատ կարևոր է։ Օրենտալիստների մի մասը, որոնց մասին հեսա ես շուտով եմ խոսում, հաճախ այցելած էլ չեն լինում արևելք, բայց այցելած չլինելով անգամ իրենք չիմանալով էլ, որ այդ գորգերը հայկական է, որտեղ դա չի հետաքրքրել իրականում, իրար չի հետաքրքրել, իրանք ուղղակի տարբեր են այդ գեղազարդման համակարգի գեղեցկությամբ, գունաշարով, պատկերներով, եւ հենց այդ գորգերն են ընտրել պատկերելու համար։ Արդյունքում սա ավելի կարևոր է դառնում ես համար այդ միտքը, որ իրենք հենց այդ բազմազանությունից գորգերի հաճախ ընտրել են, հենց շատ հաճախ, հենց հայկական գորգերը։ Այս արվեստի կանանց թեման, այսպես պետքա թեվածի ամբողջ արվեստի պատմությամբ, հա, հետո արվեստի կանանց կանդրադառնան Ռենուարը, հետո Վոլտեգրի արվեստի կանանց թեման Մատիսը, հետո Մատիսի մայրից հետո անգամ Պիկասոն։ Ուզում եմ ասեմ, այս թեման անթադ կշարունակվի, կհասնի մինչև 20-րդ դար, այսինքն հետո հաջորդ բուրն ազդեցությունը, որ արտաեվրոպական արվեստի վրա կա, դա ճապոնական ազդեցությունն է, օրիենտալիզմի, եւ այդ ճապոնական ազդեցությունը գալիս է արդեն 19-րդ դարի գեզերից հետո, երբ որ արդյունաբերական առաջին ցուցահանդեսները բացվեցին Լոնդոնում, եւ մենք գիտենք, որ ճապոնական արվեստը հզոր ազդեցություն է գործում իմպրեսիոնիստների եւ պոստիմպրեսիոնիստների վրա, որոնց բոլորին, որոնց դուք ճանաչում եք ամենահայտնի, եւ այդ կոմպոզիցիայի խախտումը, հարթապատկերայնությունը, վառ գույների բծերի այդ արկայությունը, այդ ամենը մեկ բնության ներնույն երևույթը տարբեր օրվա ժամերի եւ օրվա տարբեր եղանակներին պատկերելու, ասենք Սեզանի, Մոնեի, այդ հակումը գալիս է ամբողջ ճապոնական արվեստի ազդեցությունից։ Եվ ահա ես ձեզ այսպես մի դրվագ եմ ցույց տալիս ճապոնական, հա, գեղանկարչությունից, եւ հաջորդ դրվագը արդեն Մոնեի գեղանկարչությունն է, Մոնեն ինքը էլ չի թաքցրել, ինքը ընդհանրապես իր Ժվերնի այգին ստեղծելիս հրավիրեց ճապոնացի հենց այգեգործի, եւ ոնց որ համ ստեղծում էր իր ջրաշուշաների շարքը իրական պատկերելով, եւ ստեղծում էր իրական այգին նաեւ ջրաշուշաների, ինչեւ է սա հենց Մոնեի
կտավներն են։ Դեգան ևս խորապես ազդվել է, գիտեք, հայտնի դեգայի պարուհիներն են ճապոնական արվեստից։ Ես այսպես չմանրամասնեմ, սրանք հայտնի փաստեր են։ Սեզանը իր Սեն Վիկտորները, Սեզանը պատկերել է հարյուրավոր անգամներ։ Այսինքն այդ գաղափարը, որ նույն երևույթը ուղղա տարբեր ժամերի, տարբեր ռակուրսներից, տարբեր եղանակներ պատկերում, դա ճապոնական արվեստի ազդեցություններ, այդ չեմ խոսում Տուլուզ-Լոտրեկի լիթոգրաֆիաների մասին, այսպես ես մի քիչ ասեմ եւ ասեմ, որ ճապոնական արվեստը հզոր ազդեցություն է գործել նաեւ Ван Գոգի վրա, եւ ես հատուկ ընտրել եմ այս մեկ բառը ինքնադիմանի նկարը Ван Գոգին, որի հետեւում մենք արդեն կարող ենք տեսնել իր ճապոնական նկարների հավաքածուն, եւ գիտեք, այդ ծաղկած այս հայտնի կտավը Ван Գոգի, որը մեծապես հենց ազդված է ճապոնական արվեստից։ Դեպ ասեմ, եթե հետաքրքրվողներ կան, շատ տարիներ առաջ, երբ որ ես առաջին քայլերն եմ անում, ընդհանրապես արվեստաբանության փորձում եմ անել, այդ ժամանակ բացվեց ցուցահանդես Հայաստանում ճապոնական արվեստի, եւ այսօր մեր ֆոնդերում պահպանվում է հենց այդ շրջանի ճապոնական արվեստի ուկիոե ութագավա դպրոցի ներկայացուցիչների գործեր, որոնք մշտական ցուցադրության մեջ կարծես չկան, կամ երկու գործ կա, եւ այն ժամանակ ես հենց առաջին ընդհանրացնից մեկն է երևի ճապոնական արվեստի վերաբերյալ, այնպես որ իմացեք, որ Հայաստանը նաեւ նման հարուստ հավաքածուն ունի, որը ամենաամյա ցուցահանդես մշտական ցուցադրության մեջ չկա։ Իհարկե ճապոնական արվեստի, իհարկե արևելյան ազդեցությունը նկատել էր նաև Մոդիլյանի, Մուսների արվեստի վրա, մաբան աֆրիկյան արդեն արվեստը, եգիպտական մշակույթը, ինչպես ազդեց Մոդիլյանի վրա, դուք գիտեք, Մոդիլյանին երբեք չէր պատկերում, հաճախ, ոչ թե երբեք, հաճախ չէր պատկերում բիբերը աչկերի, որտեղ ինքը շատ մեծ նշանակություն էր տալիս աչկերին, համարում էր, որ աչկերը մարդու հոգու արտահայտությունն է, եւ շատ այդպես ազդված էր այդ Ռայի, մի խոսքով եգիպտական այդ փիլիսոփայությունից, հին եգիպտական, եւ այդ փորձում էր դա ինչ որ կերպ արտացոլել իր արվեստում։ Այդ չեմ խոսում Մատիսի մասին, որտեղ արդեն Մատիսի դեպքում կա երկխոսություն։ Եթե սրանք ազդեցություններ են, ապա Մատիսի, Պիկասոյի դեպքում դա արդեն դառնում է բուն երկխոսություն, որովհետեւ նրանք ազդակներ են ստանում, եւ սա այն, որ ասեցի, այս աժրիցի կանայքեն, ասենք Դելակրուայից եկող թեման արդեն Մատիսի կատարման, եւ իսկ սա արդեն Պիկասոյի կատարման, այդ նույն աժրիցի կանաց թեմասիկը, այդ թեման ոնց որ հարատևեց, սա էլ աֆրիկյան իհարկե ազդեցությունն է, աֆրիկյան արվեստի ազդեցությունն է Պիկասոյի վրա, եւ ես այսպես հատուկ ընտրել եմ այս դեմքը, հանելով է Ավինյոնի աղջիկները հայտնի կտավից այս դեմքը, եւ այն դիմակը, որից օր առ այսօր Փարիզում ցուցադրվում է, եւ որից ազդել է Պիկասոն իր ստեղծագործության մեջ։ Այսպես փոքրիկ ակնարկ կանելուց հետո, որպեսզի դուք հասկանաք, ասենք թե, ասենք նաև գիտեք, վերհիշեք արևելքի ազդեցությունը, այնուտեղ եվրոպական գեղանկարչության վրա։ Եվ ահա հիմա հաջորդ փուլը, որի մասին ես ուզում եի խոսել, արդեն դա հաջորդ թեմա, որին ուզում եի անդրադառնալ, դա արդեն գորգերի, հայկական գորգերի պատկերումներն են արևմտաեվրոպական արվեստում։ Ասեմ, որ ինձնից առաջ բնականաբար այդ հարցը ուսումնասիրվել է, բայց ուսումնասիրվել է հիմնականում վերածննդի բարոկկոյի արվեստում հայկական գորգերի պատկերումները, որոնք առկա են բոլոր գրեթե գորգագիտական ուսումնասիրություններում, լինի դա Գանցորնինը, Մանյա Բաթարյանինը, Մաշմուշ Պողոսյանինը եւ այլ, այդ նյութերը հավաքված են, դրա համար ես դա ուղղակի այսպես ներկայացնում եմ, որտեղ դրանք ես չեմ գտել։ Այստեղ բանը, այս կտավում, հա, փորձ է արվել տիպաբանել հայկական գորգը, բայց պիտի ասեմ, տեսեք ինչ սուղ է նյութը տիպաբանելու, կամ կարող է մի նախշ է երևում, կամ մի նախշազարդ է երևում, եւ դրա շնորհիվ փորձել են տեսնել, այստեղ տեսնել հայկական գորգի պատկերումներ։ Այստեղ մի քիչ դժվար է, որտեղ սա ուրիշ ոճի նկարչություն է, սա վաղ փուլն է, այստեղ ռեալիզմի ձգտում չկա։ Ամեն դեպքում սրանք այս դիտարկումները այստեղ ավելի լավ է իհարկե երևում, կատարվել են մեզ գորգագետների, մասնագետների կողմից, ես ուղղակի որպես նախաբան իմ նյութին ձեզ ներկայացնում եմ Լիրանդան, դա վերածնդի մեծագույն ներկայացուցիչներից մեկն էր, եւ ահա Գիրլանդայո արվեստում եւս մենք տեսնում ենք հայկական գորգերի պատկերումներ։ Ես համոզված եմ, որ դա
Իսկ սա արդեն շատ հայտնի գորգ է ինքը եւ մեմլինգի է հայտնի, հա, այստեղ բրիպակա խորանում է, որով պետք է լիներ, այս գորգն է, որը շատ հայտնի է եւ այս մասին խոսում են նաեւ արմատյան ուսումնասիրողները եւ գիտնականները Յան վան Էյքի կտավներում մենք տեսնում ենք Տիրամայրը, Մամուկի Սուսի Սրբերը եւ Խանուկոս Պալեի հետ այս կտավում մենք տեսնում ենք դա իցար հայկական գորգի պատկերումներ։ Սա արդեն Բասանուն է, Յակոբ Բասանուն, դարձյալ էստեղ, հա, ակնհայտ եզրը մենք տեսնում ենք մի հատված հայկական գորգից ակնհայտ օրեր։ Սա Կարավաջոն է, ընդրիկ Էմաուսում, դարձյալ եզրազարդը, փորձել են մասնագետները, այստեղ մի քիչ լավ չի երևում, փորձել են գտնել հայկական գորգի եզրազարդը։ Այսքանով երևի ավարտեմ այն, ինչ որ արվել էր հիմնականում ինձնից առաջ, հա, հայկական գորգերի պատկերումների առումով, արևմտաեվրոպացի օրենտալիստների կտավներում, բայց այն, ինչ որ մենք կարող տեսնել արդեն հենց 19-րդ դարի օրենտալիստների կտավներում, դա արդեն ուրիշ հարց է, ինչու, որովհետև 19-րդ դարը դուք գիտեք, դա գալիս է ռեալիզմ, ռոմանտիզմ, մի խոսքով, եւ հետո ռեալիզմը տարբեր դրսևորումներով, դասականություն, ռոմանտիզմ, ռեալիզմ եւ այսպես իր տարբեր դրսևորումներով։ Ինչն է առանձնահատուկ այս օրենտալիստների կտավներում։ Նախ ասեմ, որ իրենք ձգտում են ռեալիզմի, բացի իրենք ձգտում են, անգամ եթե ինքը ռոմանտիկ նկարիչ էր, ինքը փորձում է ռեալիստորեն վերարտադրել այն, ինչ որ ինքը պատկերում էր, բացի այդ, իրենք փորձում են օրենտալիզմը դա հատուկ ուղղություն էր արդեն լրիվ ձևավորված արվեստում, եւ այդ օրենտալիստ նկարիչները ձգտում էին ամենայն մանրամասնությամբ վերարտադրել ամբողջ արևելյան մթնոլորտը, որ կար, սկսած գորգից, վերջացած հագուստից, զարդերից եւ այլն եւ այլն, իրենք ձգտում էին ճշգրտության։ Իրենք չէին ձգտում կերպարի ներքին էության բացահայտման, իրենք չէին ձգտում ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակների բացահայտման կամ բարդ հոգեբանական։ Իրենք ուզում էին հենց գեղագիտորեն վերարտադրել նախշերը, եզրազարդերը, գորգը եւ այլն։ Բայց ստեղ էլ խնդիր կա, ես ձեզ պետք է նախապես ասեմ, որ երբեմն կարող է մի նախշը գորգի մեջ, հա, ինքը ամբողջ գորգը, ասենք թե մի պատկերում, հա, բայց կոնկրետ հորին վածքի մի մասը այնքան է իրան գրավում, որ ինքը դա կարող է կամարականորեն, ասենք թե շեշտադրի, չշեշտադրելով մնացած մանրամասները, բայց երբեմն այն որ շատ հարազատ են գտնվել եւ շատ ճշգրտությամբ վերարտադրել։ Օրինակ հիմա մենք տեսնում ենք, երբեմն կարող է, եթե ձեզ հետաքրքրի, կենսագրականները այնքան շատ են իրենք, որ անգիր հիշելու խարքի հնարավոր չի, երբեմն կարող են ինչպես ասած կարդալ։ Հիմա ձեր առջև Ժոզեֆ Լեֆևրն է, ինքը ֆրանսիացի է բնականաբար, եւ բանը շատ երկար, շատ լավ նկարիչ է, շատ մեծ նկարիչ է համարվում, ինքը սկզբից դասականության էր հետևում, այնուհետև ինքը հայտնի է հենց մեր կանացի կերպարների պատկերման եւ հենց արևելյան ոճի ինտերիերների նրանց պատկերման, եւ այստեղ մենք տեսնում ենք եզրազարդ, այստեղ էլի եթե ուշադրություն դարձնեք այս եզրազարդին, հիմա ես բան կանեմ, կդնեմ հայկական գորգի կողքին, որպեսզի դուք լավ պատկերացնեք։ Իհարկե այս եզրազարդերը ամենաընդգծվածն է, դժվար է դիպաբանել, թե սա ինչ գորգ է իրականում, բայց ես հենց նույնատիպ զուգահեռ հայկական գորգ եմ գտել, որի եզրազարդը այս նախշեր է, որոնք պարբերաբար հերթագայում են, կրկնում են միևնույն նախշը, այս աստղաձև եւ այս վիշապագորգերին բնորոշ, հա, նախշը, որը իհարկե սա դեռ սկիզբն է, թվում է թե կարող ենք եւ կամայական դինել, կարող ենք եւ երևակայել, որ այդպիսի նախշ ենք տեսնում, բայց իրականում իսկապես նրանք շատ ռեալիստորեն են վերարտադրել, եւ գորգը, որի եզրազարդը ես համադրել եմ այս գորգի հետ, կոչվում է Լորի Փամբակ, 19-րդ դարասկիզբ է, Գարդման Տավուշից է, այսինքն կա պահպանված օրինակ հենց Գարդման Տավուշից, եւ այսպես այս սկզբունքով եմ փորձել գտնել իրենց զուգահեռները, նայելով հայկական գորգերի ամբողջ այդ նյութը, լինի գրքերում, լինի հրապարակված համացանցում եւ այլն։ Սա մի քիչ անցնենք։
Aha, հաջորդը Ֆիլիպո Բարատի, շատ հետաքրքիր գեղանկարիչ է, ինչպես տեսնում եք գորգերի առատությունը, էլեմենտների մանրամասնորեն պատկերելու ձգտումը, այստեղ ակնհայտ է, Ֆիլիպո Բարատին ինքը շատ հայտնի օրիենտալիստ է, Ֆիլիպո Բարատին ինքը երբեք շատ հայտնի է նաև ոչ օրիենտալիստական իր կտավներով, բայց ինքը ստեղծել է իհարկե երևակայական իրողություն։ Ընդհանրապես իմացեք, եթե, այսինքն կիմանաք երևի, եթե պատկերում են հարեմ, դա նշանակում է, որ նրանք երբեք չեն եղել հարեմում, որովհետև հարեմը բացարձակ փակ տարածք է եղել ցանկացած օտարի աչքերի առջև։ Բայց այստեղ ինձ գրավում է հենց այն հանգամանքը, որ իրանք հարեմի այդ գեղեցկությունը, հարեմի այդ երևակայական պատկերը ստեղծելիս այդ գեղեցկությունին տեղադրում են հենց հայկական գորգերի, այսպես ասած, միջավայրում, եւ այստեղ կարող եմ իր մասին ինֆորմացիան ասել, որ բանը ինքը հիմնականում փորձում էր վերադառնալ Գրանադայի ալգամբրայի պալատների ճարտարապետությունը, որովհետև դա հնարավոր էր եվրոպացու համար, հասանել էր դե իսպանիաներին ինքը եղել, բայց ինքը իր երևակայական այդ պատկերները տեղադրում էր իբրև թե Օսմանյան կայսրության հարեմները պատկերելով, հա, այսինքն ինչ որ ինքը տեսել էր ալգամբրան, փորձում էր վերադառնալ Օսմանյան կայսրության հարեմների վերապատ, եւ այստեղ մենք տեսնում ենք գորգ հատակին եւ Նեվարքյան, եւ ահա դարձյալ ուղղակի այնտեղ երևում է եզրազարդը, գորգի, ինչպես տեսնում եք, հա, այս եզրազարդը, դժվար է ասել, թե այստեղ տեսնում եք արդեն կամայականություն կա, դժվար է ասել, թե ինչ դաշտում ինչ է պատկերված գորգի, բայց եզրազարդը հստակ ամենայն մանրամասնությամբ վերարտադրված է, եւ ահա դարձավ այս գարդման գորգի եզրազարդին շատ նման է, եւ այնտեղ եթե ուշադիր նայեք, այս մասն է կարծես կողքից կարող ենք տեսնել, հա, նշмар են ամեն դեպքում, ինքը չի ձգտել գորգադաշտը ամենայն մանրամասնությամբ վերարտադրել, իր ուշադրությունը գրավել է հենց եզրազարդի գեղեցկությունը, նա դա է շեշտադրել։ Հաջորդը, եւ մենք տպատին տեսնում ենք գորգեր, հա, որոնք իսկ չափ են երևում, բայց որոնց հիմնական է ֆորման, է ձևը, կարծես թե շատ ծանոթ է մեզ հայկական գորգերի, ձևս տիպի շատ գորգեր կան, որոնք կոնկրետ այս գորգը դարձավ ծաղկային ձևավորումով, գորգ ծաղկած խաչ է կոչվում, 1870 թվականից է հայտնաբերված Շապինգարայի սարից, այժմ Սարդարապետի թանգարանում է պահպանվում այս գորգը, եւ մենք տեսնում ենք դարձյալ, եթե հետ դառնանք, կտեսնենք, որ անգամ եթե կիսով չափ է պահպանված, այստեղ է հստակ ինչ որ բան չկա, թե ինչ է պատկերված այս միջնամասում, բայց եզրից եւ իր ֆորմայից եւ իր պատկերումներից ակնհայտ տեսնում ենք, որ գորգ ունենք այս տիպի գորգի հետ ամեն դեպքում, եւ այսպես հատուկ այսպես էլ իրար կողք կտրած, հա, եզրազարդերն են դրել, որպեսզի ավելի տեսանելի լինի ձեզ նմանությունը, ու հիմա դժվար է պարկացրած պատկերը, բայց կարծում եմ մի քիչ երևակայելու դեպքում դուք տեսնում եք ինչքան են իրենք փորձել ամեն դեպքում ռեալիստորեն վերարտադրել գորգերը։ Սա մի հետաքրքիր նկարիչ է, Խոսե Գալիեգոսի Արնոսա, սա ևս իսպանացի է, ասենք որ այն ժամանակ արևելքի արվեստով ճիշտ է ֆրանսիացիներին դեռ շատ տարված, բայց եվրոպան շատ տարված են հատկապես իսպանացիները եւ իտալացիները, եւ այսպես խմբավորումներ կան, իրենց աշխատանքները, իրենք բոլորը շատ ապահովված են ապրում, ասենք թե մենք գիտենք Ван Գոգի, Գոգենի մյուսների կյանքը, գիտենք ինչ չափաշ կյանքով են ապրում եւ չգնահատված, այս նկարիչները շատերը հաճախ ունեցել են իրենց հսկական արվեստանոցները, այս գեղեցկուհիները մշտական այնտեղ են եղել, իրենց ձեռքի տակ եթե ուզեցել են նկարել են, ասենք թե, եւ շատ վաճառվող է եղել այս տիպի աշխատանքները օրիենտալիստական ոճի, ես պիտի ասեմ, որ շատ նկարներ ես իհարկե հանում եմ նաեւ Աջուրդի, հա, տանը հայտարարություններից, որտեղ պարբերաբար օրիենտալիստների կտավները առասորը շատ այսպես պահանջված են, եւ այս ելի օրինակ իր գործերից հենց հետո ցույց կտամ, իրենը չէ, մյուսը, որ ունեմ հենց որ Աջուրդում 2 տարի առաջ է վաճառվել, էլի, այսինքն եւ սրանք ասենք թե վաճառվում են 5 միլիոն ֆունտ, 350 000 ֆունտով, այսօր էլ շատ այսպես գնորդներ ունեն։ Նա
դարձյալ կերտել է հարենի կերպար, ինքը կոնկրետ գիտենք իր մասին ինֆորմացիա, որ ինքը եղել է բանում, Իսպանիայում, այդ մարոկոյական այդ բան միջավայրում եւ եղել է Ալժիրում, եւ Ալժիրում ինքը արդեն կարող էր տեսնել արևելքը իրենից ինչ է ներկայացնում։ Այստեղ իհարկե այս գորգը կարելի է վիճել, կարելի է ընդունել, կարելի է չընդունել, բայց կոնկրետ այն կերպով, ինչ կերպով որ ինքն է պատկերել, հիմա ես ձեզ ցույց տամ, շատ բանով հիշեցնում է ես իր նախշով, էլի հետ գնամ, հետո իրար կողքին կդնեմ այս նախշերով, ամեն դեպքում հիշեցնում է հայկական հայտնի ես վիշապագորգը, դասական վիշապագորգը, հիմա դնեմ իրար կողքի, որպեսզի հասկանաք, թե ինչու եմ, ինչու եմ այդպեսի ենթադրության եկել, իհարկե այստեղ մի քիչ ձգված, այստեղ մի քիչ կլորավուն են, հա, այդ նախշերը պատկերված, եւ մանրամասները, ասենք թե վիշապները, բան այդպես դետալիզացված չեն, որ հստակ տեսնենք, բայց այդ ինչ որ հնարավորություն տալիս է մեր աչքը այստեղ տեսնելու, կարող ենք ասել, որ հավանաբար այստեղ մենք գործ ունենք այդ դասական վիշապագորգի պատկերման հետ։ Հաջորդը, որի մասին արդեն որի ստեղծագործության մեջ արդեն շատ ավելի ռեալիստորեն են գորգերը գալիս, եւ որոնց մասին ես հա, օրինակ սրանք ես ձեզ ցույց եմ տալիս, իհարկե բաներ կան, կարելի է ենթադրել, կարելի է ընդունել, կարելի է չընդունել, բայց հիմնականում աչքի համար տեսանելի է, որ զուգահեռները նման են, իսկ որ միանշանակ նույնն են, այսպես ասած, եւ այստեղ կասկածի տեղիք ես չեմ ունեցել, եւ սրանք վերաբերյալ արդեն հոդված եմ հրատարակել, սա Ռուդոլֆ Էրնստի ստեղծած երկու տիպի գորգերին է վերաբերում, եւ իր հաջորդի Ռուդոլֆ Էրնստը շատ հետաքրքիր է, ինքը ավստրիացի է եղել, եւ ինքը իսկապես եղել է ռեալ արևելքում, Օսմանյան կայսրությունում ահագին ժամանակ, այն ժամանակ արդեն Օսմանյան կայսրը Թուրքիայում ահագին ժամանակ ապրել է, իր հետ բերել է ահագին աբաներ, նմուշներ, գորգեր եւ այլն, եւ ինքը իր տարբերություն, ասենք, ինչ ասեմ, եթե հիշում եք, Էդուարդ Մանեն ձգտում էր Սալոնի հավանության արժանանալ, ֆրանսիական, եւ շատ դժվարությամբ դա եղավ կյանքի վերջին տարիներին, բոլորը երազում են իմպրեսիոնիստներ, պոստիմպրեսիոն, բայց Սալոնում չեն ցուցանում, ինքը 6 շրջան մեծ հաջողությամբ ցուցադրվել է Սալոնում, այսինքն մենք այստեղ հասկանում ենք նաեւ առանձնահատուկ վերաբերմունքը այս տիպի նկարիչների նկատմամբ, իհարկե ինձ համար նրանք ավելի մեծ նկարիչներ են, քան այս նկարիչները, բայց ամեն դեպքում մոդան նորաձևությունը, մնում է նորաձևություն, եւ այս արվեստը շատ այսպես հարգի էր օրենտալիստական, մենք տեսնում ենք այստեղ ինքը պատկերել է ցերեկային, հա, այսպես թեյի տեսարան, դարձյալ իհարկե պատկերել է արևելյան բավ ու բոլոր մանրամասներով, եւ տեսնում ենք մեր գորգ, որի վրա նստած է այս տիկինը, եւ հետաքրքիր է, որ այս գորգի տիպիկ զուգահեռը հայկական աղոթագորգ, ինքը Լադիկ բնակավայրից է գտնվել, Սպարտայի, այսօր պահպանվում է թանգարանում, եւ մենք եթե տեսնենք գորգի այս մասը ներքևի, հա, այս վայր իջեցված գխիկներով ծաղիկները, գորգի եզրա շերտեր եւ այլն, ես ասեմ, որ դրանք դες մանրամասն մեծացնում են նաեւ համակարգչով, ու դա հնարավորություն է այս ամենան մանրամասնության համակարգը, կարծես հենց այս գորգը պատկերված լինի, իհարկե դի տարբերությամբ, մի մեկ տարբերությամբ, որ ինքը այս վերևի մասը ինչ որ ֆոն է ստեղծել, եթե ինքը հստակ ցույց է տալիս, ասենք թե գորգի այն մասը, որը մեզ տեսանելի է, ինքը դա անում է ամենայն ճշգրտությամբ, այն մասը, որ ինքը այսպես ասած, որը որպես ֆոն է օգտագործում, կամ որը ինքը չի կարևորում, դա ինքը կարող է ինչ որ բաներ անել, հա, ոչ ռեալիստորեն մոդելը, բայց այն մասը, որը ինքը ուզում է շեշտադրել, ինքը դա պատկերում է մեծագույն ռեալիստությամբ, եւ ահա այդ մեն գորգը մենք այստեղ ենք տեսնում, ուղղակի նկարը շատ լավոսված է, դրա համար չեմ կարող ձեզ հավաստիացնել, բայց ասեմ, որ փոքր պատկերի մեջ դա նույն գորգն է, որի վրա նստած էր տիկինը, եւ այս նույն գորգն է, որ այսօր պահպանվում է թանգարանում, հակական աղոթագորգ է,
Եվ ահա Ռուդոլֆ Էրնստի ամենակարևոր ու սիրած, այսպես ասած, գորգերից էր այս մեր հայկական արձակագորգերը, որի վերաբերյալ հատուկ ուսումնասիրություններ ունեի Վահրամ Թաթիկյանը, կարծեմ եթե վերևից իջա, հենց Թաթիկյանի գրքի չէ, կազմն էր այնտեղ պատկերված, այստեղ արդեն այն որ ասեմ երկու կարծիքի տեղի ինքը չի տալիս, որտեղ ինքը չտեսնված ռեալիստորեն էր փորձում վերարտադրել այդ նախշերը, եւ մենք տեսնում ենք հայկական արձակագործը։ Սա համարում են տարբեր եզրերից չծանրաբեռնեմ ավելորդ, այսպես գիտական մանրամասներով, ուղղակի ասեմ, սկսած Մանյա Ղազարյանից եւ մինչեւ Աշխունջ Պողոսյանը անդրադարձել են այս տիպի գորգերին, որոնք կոչվում են այդ արձակագործեր կամ խաչեն տիպի գորգեր, սա համարվում է վիշապագորգինի տարատեսակ, ըստ Վահրամ Թաթիկյանի հնարավոր է, որ սա մի ինչ որ մինչև մեզ չհասած ինչ որ մի վիշապագորգին նմուշից տեսակից է ձևավորվել եւ այս կերպը ստացել, ըստ Մանյա Ղազարյանի ենթադրվում է, որ սա ինչ որ վիշապագորգի, այսպես ասած, հասունացման, հա, ձևափոխման մի փուլում է առաջացել այս գորգը։ Աշխուն Պողոսյան ավելի մանրամասն է անդրադառնում այս գորգին եւ ասենք թե եւ սրանց չորս տեսակ է դիպանում, ինչեւե ինձ այստեղ ճշնասած հետաքրքրել է գիտական մասը կարելի է հանել իրենց այդոնցնով կա ամբողջ այդ գրականությունը հանած եւ իրենց վերլուծությունները, այստեղ ինձ հետաքրքրում է արդեն, որ մենք տեսնում ենք այս գորգի, այսպես ասած, միանշանակ վերարտադրությունը, այստեղ կարծում եմ արդեն շատ այսպես տեսանելի է։ Եվ ասեմ, որ Ռուդոլֆ Էրնստը շատ-շատ էր սիրում այս գորգը, որովհետև իր այդ շատ շատ վաճառվող իր բոլոր գործերի մեջ այս ռոլինքը աճում վաճառվում են իր աշխատանքները, բայց իրանք ասեմ փոքրացավար կտավներ են, դրանով էլ են երևի հարմար ինտերիերը ձևավորելու համար գեղեցիկ գունագետ ծնվում են, եւ առ այսօր վաճառում են, եւ ինքը անընդհատ այս թեմային, այս արտագորգերի թեմային անդրադարձել է, ես մի քանի հատն եմ վերել։ Պիտի ասեմ շատ ցավով, որ երբ որ ես որոնումների մեջ էի, ու հանկարծ ընկա այդ Թուրքոտեք պորտալի վրա, որտեղ հենց այս գորգն է, ստեղից սկսվեց ամեն ինչ, որ ճիշտն ասեմ, եւ հենց այս գորգն էր դրված, եւ քննարկվում էր, որպես հայկական անուն ընդհանրապես չէր դրվում, Արցախ անուն ընդհանրապես չէ, Կովկասյան գորգ էր քննարկում։ Իրար հարցնում էին, դա հայտնի պորտալ է, գորգագիտական, որտեղ մարդիկ իրենց գորգերն են դնում, քննարկում են եւ այլն եւ այլն, եւ ոչ մի հայկականության մասին խոսք անգամ չկար, եւ այդպես ոնց որ ու շատ հենց իր հենց այս նկարներն էին դրված, դարձավ այդ Էրնստի կտավներից է։ Ճիշտ ասած, մեկ ցանկություն ունեմ, չգիտեմ երբևէ իրականանա թե չէ, այ կուզեի հենց Ռուդոլֆ Էրնստի, ասենք եթե հնարավոր լիներ, իր պոստերները տպել եւ այսպեսի մի ցուցահանդես անել եւ հավաքել այս հենց այս արձակագործերը, որ կան հենց հիմա մեր ձեռքի տակ գոնե Հայաստանում աչելի են, այսպես իր արկող ցուցադրվում իր նկարների կողքին, եւ այդպես մի ինչ-որ բրոշուր կամ ինչ-որ մի բան տպել, եթե մենք ոչ մի բան չանենք, նո բնականաբար իրենք էլ կօգտվեն առիթից։ Այս այն կտավն է Ռուդոլֆ Էրնստի, որ վաճառվել է 2018 թվականին, եւ իհարկե դուք էստեղ, հա, ակնհայտորեն նոյելի մեջտեղում ինքը պարկած է, դժվարանում եմ ասել հենց այս տիպի գորգ է, ոչ այս տիպի, բայց ամեն դեպքում հեսա որ կտրած տեսնեք, հա, տարբերակը դուք տեսնեք, որ հնարավոր է, որ մենք գործում ենք հայկական, որ հայկական գորգեր չեմ հասկացում, ուղղակի արդեն տիպաբանության մեջ, դրա համար ես օրինակ չեմ ընդգրկել ուսումնագիտական հոդվածում, ես ձեզ ցույց եմ տալիս, կարծում եմ ակնհայտ է, որ հայկական գորգի ամեն դեպքում եզրազարդ է եւ հետո նախշը հայկական է։ Սա հաջորդ նկարիչն է, որի եսպես շատ եմ եւ ինքն էլ շատ հետաքրքիր նկարիչ, դա Ջուլիո Ռոզացին է, իտալացի նկարիչ է ինքը, դարձյալ օրիենտալիստ, եւ ինքը երբեք չի եղել, ինքը միշտ ապրել է Հռոմում, հիմնականում էլ մեծ հաջողությամբ ցուցադրվել է տարբեր ցուցահանդեսներում, շատ հաջողակ է եղել, շատ հայտնի, եւ ուղղակի ապրել է այդ արևելքով, իր արվեստանոցի նկարն է ինչ որ գտել, եւ տեսեք ամբողջովին, հա, ձևավորված է, եթե ձեր սպիտակ նկարները նայեք, արդեն կտեսնեք, որ հատկապես այս գորգը հայտնի գորգ է, որ ձևավորված են հայկական գորգերով, եւ ինքը այս տիպի, հա, շարանկյուն
նախշերով գորգե, որ պահպանվում է երկու տեսակ, այսօր Սարդարապատի թանգարանում է պահպանվում։ Ես կարող եմ ասեմ, թե գորգերի այդ մանրամասն նկարագրությունը ներկայացնել ձեզ, ջավախքից է ծագում, սրանցից մեկը, և բանը կոչվում է շերտավոր շեղակի, հենց այդպիսին է անվանումը, նկարագրությունը, գեղազարդված է երկու այդպիսի գորգ կա, հա երկրորդի նկարիչ ունեմ, ես մեկ է օրինակն ուղակի վերել, մի խոսքով, և գեղազարդված է այս նախշերով, հնարավոր է, որ ստեղ լինի նշանակշ, ինչպես ես տեղը հնարավոր է այլ նախշ լինի, հա, հայկական գորգի, բայց եթե հետ դառնանք և ես տեղ ուշադիր նայենք, ես շեղազարդ շեղանկյուն նախշով ես գորգը, ու ստեղ սև սպիտակ, այստեղ շատ բան պնդել չենք կարող, բայց ահա բանը, ռոզացիի պար հարեմում կտավն է, տեսեք ինչ յութեղ կերպով վերականգնել է հարեմի իրականությունը, երբևէ չլինելով որևէ արևելյան երկրում, իհարկե դուք շատ զարմանալի է, բայց պիտի ասեմ, որ ենք նախորդ նկարիչների նկարներն էին, բացել բացիկներ են ժամանակ կային և այլն, իրանք այդ մանրամասները օգտվում էին նման նյութերից, ասենք թե որովհետև եթե այլ մասնագետներ կային, կասեն, որ ամենա մանրամասնությամբ վերարտադրված են նաև ամենատարբեր ըստ նավթավառերը և այլն և այլն մոզարկաները, և իհարկե գորգերը, և այս գորգերում մենք երկու տեղ սա և այստեղ տեսնում ենք հայկական գորգի պատկերումներ, և ահա ես ուղղակի եմ մեր հենց Սարդարապատի թանգարանում պահպանվող գորգը դրել եմ այս գորգի կողքին, որպեսզի դուք հասկանաք, թե ամեն դեպքում ինչ ջանասիրությամբ ինքը փորձել է վերարտադրել հայկական գորգի պատկերը կամ նախշը։ Իհարկե մենք չենք կարող անցնել լուսանկարչական ճշգրտություն պահանջել բնային առումով եւ այլն եւ այլն, բայց պետք է ասեմ, որ այս մարդը ամեն դեպքում փորձել է ճշգրիտ լինել եւ դարձյալ այդ եզրազարդն ենք տեսնում, ու այս տիպի գորգի շատ տարածված են հայկական գորգա գորգերի այսպիսի տիպեր կան, բայց քանի որ հիմա կոնկրետ այս եզրազարդը շատ համապատասխանում է, սա եմ դրել, բայց ես ոնց տեսնում եմ, այստեղ էլ ծանոթ գորգի դաշտը ծանոթ է մեզ, և ուղղակի քանի որ թաքցված է ինքը հետը մանրամասների մեջ չի ընկել, և այստեղ մենք տեսնում ենք ոնց են, ասենք թե ինքը ինչ սխեմատիկորեն է պատկերել, հա, հայտնի նախշը, որ տարածված է հայկական, այստեղ էլ ունենք, չէ, կարծեմ։ Ու այս տիպի, հա, եւ այս տիպի նախշը շատ են պլանանում, պատահում, ու սա կարելի ասել սրանց ամենատարբեր, հա, հենա, հեն մեկը, ամենատարբեր տեսակները եւ կարպետի մեջ են հանդիպում եւ գորգի մեջ, ասեմ, որ այս սա բոլորը ասում են մերն է, այս նախշը դժվար է բանանել, բայց ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ ինքը, ես այս են օրինակն է, որ ինքը սխեմատիկորեն է պատկերում և շեշտադրումային չուրին աչքն է գրավել, բայց մենք տեսնում ենք, որ խոսքը ինչի մասին է։ Եվ այսպես, եթե սենց թվարկենք, անցնենք, և ահա մի գորգ, որը ինձ շատ-շատ է գրավել, որ երկար ժամանակ նայել եմ ու չեմ նկատել, ասենք թե ավելի շատ ուշադրություն եմ դարձրել այս գորգի վրա, որով դարձյալ հայկական է, և էլի հենց թե կարծեմ հենց Շուշի թանգարանում երևի հանդիպեցինք այսպիսի գորգի, բայց ինձ ավելի շատ գրավեց այս սխալ կերպով դրված գորգը, որը ակնհայտ աղոթագորգ է և շատ-շատ նման է մեր եռախորյան գորգին, ուղղակի ինքը պարկած դիրքով է, ցկն հորիզոնական դիրքով է, որ պետք է լիներ ուղղահայաց դիրքով, դուք տեսնում եք այդ դուք տեսնում եք այս երկու, հա, այսպես ասած սյունախորանը, իսկ այս եռախորանը մեր ամենահին գորգն է, թվագրվող ամենահին գորգն է, և ըստ էության ակնհայտ է, որ նկարչը չէր հասկացել գորգի նշանակությունը, դերը ուղղակի որպես գեղեցիկ դեկոր դրել է, բայց ինքը կարող էր և տեսած լինել էլ նման գորգ և ուղղակի վերարտադրել, ասեմ, որ այդ խորանավոր գորգերը իրանք մի քիչ խնդրահարույց են, որովհետև դրանք նաև նմանվում են որոշ առումներով նմանություն ունեն մուսուլմանական աղոթագորգերին, բայց իհարկե սա այդ դեպքը չի, և բացի այդ մուսուլմանական աղոթագորգերն էլ ոնց որ թե հայերն են գործում։
Հիմա այսպես իրար կողքեր փոքր դրված է, դուք անգամ ստեղ-ստեղ շատ շատ մենք շատ լուրջ խնդիր ունենք, որովհետև այս նկարները մենք տեսնում ենք համացանցում, մենք նույնիսկ ալբոմներ չկան։ Ես խնդրում եմ երբեմն, որ ուղարկեն, ասենք թե, բայց հենց այսպես կենթանի, որ գոնե տեսնես լավ տպագրությամբ, արդեն ամեն ինչ կփոխվի, բայց այստեղ ես նույնիսկ պատկեր եմ նշմարում, դժվարանում եմ ասել, բայց ընդունցով ձեռքերը վեր պարզած, դրա համար ես դրան չեմ անդրադառնում։ Եթե ես ամեն ինչը թողնեմ ինքնիկում, ինքը իր տիպով ամեն դեպքում այս տիպի գորգ է, որը գրեթե չի նշմարվում այդ ֆոնին։ Հիմա այսպես թվարկենք, ասենք, որ հետաքրքիր է, բայց կա նաև հայ օրենտալիստներ ունենք, դե գիտեք Վարդգես Սուրենյանցը, դա ուրիշ թեմա է, բայց կան փարիզաբնակ հայ այսպես օրենտալիստներ, որոնք կարծես նույնպես այստեղ լավ չի երևում այստեղ, բայց այս ոգի տակ խաչ է պատկերված, ակնհայտ ինքը հաղորդագործ է, բայց անգամ Սարգիս Դիրանյանը ինքը թուրքական բանակում, երբ որ պատկերել է գորգեր, ինքը դա պատկերել է որպես դեկոր, այսինքն նրա ակտիսական նշանակությունը, նրա իրական իմաստի վրա ինքը ուշադրություն չի դարձել, չնայած կարծում եմ շատ լավ դիրապետել է, իսկ Սարգիս Դիրանյանը ինքը եղել է այն առաջին նկարիչին, որ ցույց տվեց իր աշակերտը։ Սա օրինակ արդեն հասանք մի փուլի, որտեղ արդեն հստակությունը կորչում է։ Սա Ֆրեդերիկ Բազիլն է, սա իմպրեսիոնիստների մտերիմ ընկերն է եւ Իրիդիաները ընդհանրապես իմպրեսիոնիստների ցուցահանդեսը կազմակերպել։ Ուղղակի ինքը զոհվեց ֆրանս-պրուսական պատերազմում եւ մի քանի տարի հետո նոր Իրիդիան ընդունել խմովել։ Արդեն սա ուրիշ ոճ է եւ այստեղ կոնկրետ հստակ ընդել, որ սա հայկական է կամ հայկական չէ, դժվար է, շատ ավելի դժվար է, քան նախորդ գորգերի մեջ։ Բայց եթե ունենանք այն համարձակությունը, ինչ որ ունեցել են, ասենք թե հենց թեկուզ վերածննդի բանի վարպետների գործերի դեպքում, շեշտադրելով միայն եզրազարդով կամ ինչ որ նախշով եթե շեշտադրում է, որ դա հնարավոր է հայկական գորգի, մենք էլ կարող ենք այդպիսի համարձակություն դրսևորել, բայց իրանք իհարկե ես ուղղակի ցույց եմ տալիս, որպեսզի դուք տեսնեք, թե ինչեր կան։ Սա արդեն հետաքրքիր է, որ Ժան Լեոն Ժերոմն է, կոչվում է Չերքեզուհին շղարշով, ինչպես տեսնում եք, այստեղ դարձավ մենք տեսնում ենք ֆոն, եւ ես ուղղակի փորձել եմ այդ ոճական զուգահեռ գտնել այս կարերի, հա, եւ նախշի ստեղծման զուգահեռ գտնել, սրանք հայկական գորգերի պատառիկներ են, որ ես ուղղակի զուգահեռ տեղադրել եմ, բայց ես այստեղ ոչ մի հստակ բան չեմ ընդունում, ես ցույց եմ տալիս, որ դուք ինքներդ նկատեք, նման է, նման չի եւ այլն, բայց ես 80%-ով համոզված եմ, որ սա եղած հայկական գորգի ինչ-որ պատկեր։ Սա Վանն է, սա ուղղակի ասես դրել եմ, որպեսզի պատկերացնենք ինչպեսի նկարիչներ նա, եւ չգիտեմ այս կերպարը ինձ միշտ հուշ չի եմ, ինչի թվում է, որ կարող է հայուհի լինել, բայց սա ուղղակի սուբյեկտիվ վերաբերմունք է։ Եվ մի հետաքրքիր բան կա, որ այսպես շատ վիճելի է, բայց շատ նաեւ հետաքրքիր, բոլորի ծանոթ է այս վիշապագորգի նախշը, իհարկե։ Սա եւս դուք տեսնում եք, որ ոչ մի ռեալիզմի այս մասին այստեղ խոսք չի, ասում եմ Ռուդոլֆ Վերստի ձեռքը չի, որ ասեն հստակ ինչ տեսել է, պատկերել է, բայց եթե սրանք բադեր չեն, որ հնարավոր է որ լինեն եւ փորձել են բադեր վերարտադրել, ապա սա ոնց որ թե այս վիշապագորգի ուղղակի կամայական սխեմատիկ պատկերում է, բայց սա եւս ուղղակի ես ուզում եմ ցույց տալ, որ նման բան կա, բայց չեմ փնտրում։ Ինչ որ պնդում եմ, ասում եմ, ինչը որ չեմ պնդում, կասկածելի է, ուղղակի ներկայացնում եմ, սրանց վրա պետք է աշխատել, որտեղ ոճական առումով մենք տեսնում ենք նախ ջրաներ, որ աշխատված ոչ մի տեղ հստակություն չկա, եւ այսպես պնդել, որ հա հենց այս սարիա պատկերված, այս վիշապն է պատկերված, դժվար է, բայց նման, ասես որ ասում եմ, գայթակղություն կա նմանեցնելու։ Եվ իհարկե սա, ասենք թե ես որ չասեմ, եթե եղել եք տեսել եք գորգեր հայկական, սա շատ ծանոթ է մեզ, գորգեր ցերեկան սիեստայի կոչում, Գուստավ Լեոնարդ դե Յոնգեն, եւ իհարկե ասում վատ նկար է, ինչ որ պատահել է դեպքում, բայց այս գորգի հիասքան օրիգինալ հենց մա Շուշի թանգարանում ցուցադրվում կան այս գորգի դիպերը, եւ ակնհայտ այստեղ ամենայն մանրամասնությամբ իհարկե վերականգնված է այս գորգի մի տարատեսակը ամեն դեպքում։
սրանք ուղղակի որպեսի պատկերացում կազմեք, սա չեմ պնդի, եւ ահա ամենավերջում երևի այս ներքինի երազը, հա, կտավին անդրադառնա, որտեղ պետք է ուշադիր ուղղակի անդրադառնա, ոնց որ այսպես լավ էսպես զուգահեռը արդեն կա, հա, այս նախշն է երևում եւ ակնհայտ, այնտեղ իրանք այնքան բան են պատկերում երևի այս մասում, հա, որ տեսնես այստեղ. Եվ այն ծայրից եթե տեսնեք, իրանք այնքան իրանք ինչ որ դուր է գալիս, ես նկատեցի էլ ընդհանրապես իրենց ուսումնասիրելով, որ եթե մի ինչ որ նախշ ինձ մոտ տպավորություն է ստացվում, իրանք շեշտադրում են այդ մասը, իրանք խնդիր չունեն, որ ասես ասած գորգի պատմականությունը կամ գորգի նշանակությունը կամ գորգի ամբողջ այդ գեղազարդման համակարգը մեզ հստակորեն ներկազմում, բայց այսպես մի դրվագով մեզ ուղղակի ոնց որ թե մեզ հուշում են տալիս, թե սա ինչ տիպի գորգ է, ու որ ինքը կարպետ է թե չէ, ինքը մետաքսը թե չէ, ինքը ինչ խավ ունի, եթե լավ են ձեռքը, լավն է նկարիչի, եւ եթե դուք իհարկե սովոր եք գեղանկարչություն ընկալելու, դուք ինքներդ կարծես զգում եք, որ նա հաստ խավով, որ նա ավելի կարպետային, որ նա մետաքս, ընդհանրապես իրանք շատ փորձում էին նաև շեշտադրել այդ նյութերը, այսա էլի այսպես նախշի համար են դրել, բայց ոչ գորգի, էլի, որտեղ դա կարպետ է, իսկ իրականում ավելի շուտ այդ ներեք ավելի շուտ սա է ես մտածեցի, որ մտածում եմ, բայց ես ասեմ, սա շատ այսպես դժվար թեմա է, որովհետև նու արաբեսկն է, հա, արաբական նախշն է կարող այսպեսին լինել, բայց շատ նույնն է, ես գտել եմ այդ խաչքարի ես հատվածը, համադրել եմ, բայց սա չեմ ուզում սենց 100% ասեմ, ես սիրում եմ ռեալիստ լինել, որտեղ կարելի է ասել, հա, մենք նա մենք գիտենք, որ այդ բոլոր գորգերի 80%-ն էլ որ պատկերում են, պարզական անմիջապես տարբերվում է, մենք այնտեղ սխալվելու չունենք խնդիր, եթե պարզական չի, եթե եվրոպական գոբելեն չի կամ եվրոպական գորգ չի, մնացած բոլոր դեպքերում հիմնականում ծանոթ հարազատ նախշեր ենք տեսնում, բայց պետք է կարողանանք մենք էլ ռեալիստ լինենք, որտեղ այնքան քաղաքականացված ու այնքան բան է այս դաշտը, որ ավելի ճիշտ բան գտնենք համադրությունը, որովհետև կա այդ հնարավորությունը, դրա համար ես, հա, նման է շատ, իսկապես ու շատ տարօրինակ, ասա ի դեպ շատ հայտնի նկարիչ, ինչու եմ ես կարծում, որ ամեն դեպքում ինքը գիտակ է, որովհետև ինքը Մարիո Ֆորտունին է, իսպանացի, որի շուրջը համախմբված են բոլոր այն իտալացի եւ իսպանացի նկարիչները, որոնց մասին ես խոսեցի, իր արվեստում էին իրանք տեսնում, այդ իր արվեստից էին ազգում հաճախ, որ գնեն դեպի օրիենտալիզմ, դրա համար ես կարծում եմ ինքը արևելքի լավ գիտակ էր, բայց ասում եմ, ես մի փոքր հատվածով դժվարանում եմ էլի հստակ պնդել, որ սա հենց հայկական խաչքարի հատվածը, բայց ինչու ոչ, հա, եթե 80-ը այո, ամեն ինչ շատ նման է, բայց ես որ ասում եմ, զգուշ լինենք ու դրամացույց եմ տալիս, ում որ կհետաքրքրի կարող է հետո ավելի ուսումնասիրել. Եվ ահա Չարլզ Ռոբերտսոնը, ի դեպ ինքն էլ իր ստեղծագործությամբ շատ հաճախ անդրադարձել է հենց օրիենտալիստական այս ոճին, ասեմ, որ ամենատարածված թեմաներից է, ինչպես տեսակ հարեմում, իսկ այս գորգավաճառի թեման շատ տարածված ու հետաքրքիր է, որովհետև նախ մեծ կլիանց պատկերում են մեծ քանակությամբ գորգի շրջան եւ մեկ հատը այսպես բացած, ոնց որ օրինակ էլ մեկ նմուշը, ոնց որ ձեռքին բացած, եւ այդ նմուշը հիմնականում հաճախ լինում է հենց հայկական նախշազարդով, հայկական գորգ, ու սրա տարատեսակները այստեղ